Grigor Narecați, Madian Vohpergutian, Ban H.B. Să știi hoșcheriți, hosc hastuțohet. Țeze m-a sumașt, ov mena chiațneri hâmber, e vașa cheștneri mena stanneri. Duc vor amba pari parchevneri husalița când calutiamp, țer zărcheri meșc matnerov zin vor agrvați ectiroce, țez în țaieți hoschi hoștic nerov patrăstvat segan nai saha. Întunețec avand n-ai schostovanutian, inorocutiun, evi pășcutiun, ochinerii. Ceanacețec sranov marmni paștutiună. Hișețec arachelacanii het miasin, marcareacan hoscheră mezi hrat. Te voci mi marmin toh ce parțenea astuțu arcev. Nici pe siev, ce ca voci isc mi aștar. Mi morațec naev ai schos căteriuna cante, Patvirană catareli se-l hamare țecțez anpitan țara. Ev toch ce lini vor hapogă țez care n-a vor sal. Hișețec tu ca îngărvați că naiev, te întirnerne nărachirea cușnere. Zimince visc ies vor ai smas navor, nevas pătugă țez matuțeții. Vă caiumem te ies ing se lunem biur bambasanchi, ing nadatutian arjanii mehkeran bășeșcheli. Սկզբնահորից սկսած, մինչև մեր սերունդները հուսկ, հոժարական մի հանձնառությամբ, բոլորիդ գործած հանցանքները ես վրա սառնելով. Լսեցի անպարտ մեկի բերանից, ու չհավանեցի խոսքն այս անհարմար, ուղված նրան, որի առաջ ոչ մի երկրածին չի կարող արդարանալ, թե չշնացա երբեք ու չպոռնկացա, ոչ էլ աշխարհիկ մահաբույր քաղցրություններ ճաշակեցի. Սա էլ է կոչվում անօրենություն, թողների աստված այդ խոսքը նրան, զի եթե նույնիսկ ճիշտ լինի ասված, սայթակում է դարձյալ. Այդպես նաև Զաքարիայի, իդեմս Իսրայելի ժողովրդի ասված խոսքն այս անվայել, որ փարիսեցու խոսքին է նման. Թե օշնյալ լինի Տերը, զի հարստացանք, բայց քանի որ ես ամենագետ աստուծո դատաստանին եմ հանձնել ինձ, որը սրտի աներևույթ մեղքերը կշռելով, ուզում է դատել ինձ նրանց համար ամենաիրավ հատուցմամբ, չպիտի ձևանամ տեսանողի առաջ, չպիտի կեղծեմ քննողի մոտ, չպիտի ստեմ ամենայն ինչ նկատողին, չպիտի մտնեմ խաբեբայությամբ մեծի աչքը ես, չպիտի ցոպություններս քողարկեմ առերևույթ բարությամբ, չպիտի երբեք ապիկարիս ներկայեմ որպես ընտանի պատկեր, չպիտի խենեշանամ օտարոտի զարդարանքով, չպիտի պճնվեմ ուրիշների պայծառությամբ, ոչ էլ տգեղությունս պիտի պարտակեմ պատյուճանքներով. Չկա ոչ ոք մեղավոր ինձպես, ոչ ոք անորեն, ոչ ոք անբարիշտ, ոչ ոք անիրավ, ոչ ոք չարագործ, ոչ ոք խոտորված, ոչ ոք սխալված, ոչ ոք մոլեգնած, ոչ ոք խարդախած, ոչ ոք շաղախված, ոչ ոք ամոթահար. Ոչ ոք դատապարտված, ես ինքս եմ միայն և ուրիշ ոչ ոք. Ես եմ այդ բոլորը, և բոլորի հանցանքներն իմ մեջ են. Ոչ հեթանոսները զի չգիտեին, ոչ հրեաները, քանզի կուրացան, ոչ տգետներն ու գռեհիկները, քանզի զուրկ էին իմաստությունից. Վարժապետ կոչվեցի ես, որ ամբաստանություն է իմ դեմ, Ռաբի, Ռաբի անվանվեցի ես, և աստուծով վայել գովեստը եղծեցի։ Բարի ասվեցի եղկություն ժառանգելուս համար, սուրբ վկայվեցի մարդկանցից, որ անմաքուր եմ աստուծո առջև։ Արդար ճանաչվեցի ամբարիշտս ամեն ինչով, հրճվեցի մարդկանց գովեստով, որ Քրիստոսի ատյանում ծաղրելի լինեմ։ Ավազանից արթուն կոչվեցի և ննջեցի մահվան քնով։ Հսկող հորջորջվեցի փրկության օրը, բայց զգաստության դեմ աչք փակեցի. Ահա դատաստան, ահա հանդիմանություն, ահա նոր կշտամբանք և հին դատապարտություն, ահա ամոթանք դեմքի և տագնապ հոգու, ահա քնություն մանր մեղքերի, որոնք մեծամեծների կշիռ ունեն. Բայց դու միայն Տեր Աստված մարդասեր, անոխակալ և երկայնամիտ, ինքնադատական կսկծեցուցիչ նախատինքներն այս, վերջին օր նահեղ մեղապարտիզ դատապարտության փոխարենը համարիր։ Քանի որ դրանք ինքս իմ բերանով ինձ վերագրեցի,
թող որ չլսեմ այդ բոլորն այլևս քեզանից գտած, արտվերցրու իմ վրայից դատապարտությանը սպահակին, զի ես քեզ հետ եմ կապված հոգու ստենչանքներով, հանիր խայտառակությանս նախատինքներին ամոթալի, քո կարող աչով ծածկիր մերկ մարմնի ստգեղությունը, հանգիստ պարգևիր մեղքերի բեռով սաստիկ հոգնածիս, բարի մի ճամփա սահմանիր դու ինձ դեպի քեզ գալու, հիշիր անմոռաց ինձ ողորմելու, տալով հետ մահու կյանք ամեն կերպով, օրհնյալ ես դու երկնքում և գովյալ երկրի վրա, և բարեբանված միշտ ամեն ինչում, հավիտյանս, ամեն։